Անկեղծ ասած, այս ամենից ես հոգնել եմ։ Ես, սիրելիս, որ քեզ սիրել ու օգնել եմ, ձեռք եմ պարզել, հույս եմ տվել, վատը թողած լավը թվել, հավատացրել, հավատացել, թե ինձ համար դուռ ես բացել, չտեսնված, չեղած մի դուռ։ Սակայն ինչ եմ ես ստացել այս ամենին ի տրիտուր, անկեղծ ասած, ոչինչ չկա եւ ոչ էլ կա։ Անկեղծ ասած, դու բնավ էլ այն չես եղել, այն չես եղել, ինչ որ ես եմ կարծել երկար։ Ասա, ուր ես դու ինձ մղել, ճիշտ ճամփից ես միայն շեղել, սուտ խոսքերով կապել ես ինձ, մանկան նման խաբել ես ինձ, դու չես տվել ոչինչ, ոչինչ։ Իսկ այն, ինչ որ ինձ ես տվել, արժանի չէր ոչ քեզ, ոչ ինձ։ Անկեղծ ասած, քո տվածից ես հոգնել եմ։ Ինքդ գիտես, որքան ձգտել ու տքնել եմ, որ դու նման լինես իմ երազին։ Սակայն գիտես ինչ դուրս եկավ։ Տղան հասավ իր մուրազին, դուք էլ հասնեք ձեր մուրազին։ Հեքիաթն, այո, միտքս ընկա։ Դու հեքիաթում հրաշք աղջիկ, այնինչ կյանքում ինչ որ չղջիկ, որ ոչ թռչուն, ոչ էլ մուկ է, անկեղծ ասած, զուր է ամբողջ այս աղմուկը։ Անկեղծ ասած, նեղանում ես, թե լրջանում, մեկ է իմի։ Էլ չեմ գցի ինձ սար ու ձոր, անկեղծ կասեմ, հեքիաթն ինչով է վերջանում։ Ցած է ընկնում երեք խնձոր, մեկ ասողին, մեկ լսողին, մեկ էլ ինձ պես գիշեր ու զօր հիմարաբար սպասողին։ Անկեղծ ասած, հեքիաթներից ես հոգնել։